Pero os ni ulema meng hasel eng verchin qayli hasel gkhin kam ejin nerman chish sahmanumn eng meng nayum arten is meng dranum hamozvetsin vor chish zamanakin sertelov es nyut'e artyunk eng unetsel kapats eli hishetsnem Sur Pokov mgrtutyunneri het qayne kuyriki mer alegerpan eli mamel mesh nerkaya Եվ ես վստահ եմ, որ մոտ ժամանակներս կլսենք, որ ալի եղբայրն ալեզներով աղոտ։ Որտև են արգեքները, որոնք կայլ արկայլ վեր են հանվում, աստոզորությունը աստոսուր պոքին երբ որ սկսում անշխատել, գիներ գործել, ոչ մի արգեք չի մնում։ Բարձր ասեք նելի կուր։ Այո։ Հա, այստեղ չէին իմացել, ուրախ ենք բոլորս էլ, որ իսկապես կանե քուրիկը լեզներով աղոտ։ Տերորշի։ Շատ լավ, ներումը, ինչպես ասել ենք, կամքի գործողություն է, որը կատարվում է հավատքով, Աստծո առջև, որով մենք հրաժարվում ենք մեր պահանջելու իրավունքից, մեկ ուրիշին պատասխան տալու իր կատարած արարքի համար։ Սա պարզ է, չէ, որ երբ որ մենք արդեն հետ կերպ ենք մտածում, որ հրաժարվում ենք որևէ մեկից պահանջել, որ մեր նկատմամբ ինքը խնդիր է ունեցել, անպայման կարծես թե հատուցի, սա արդեն մեծ բան է, սա է հենց տերը, որ ուզում է։ Եվ Մաթեոս 18-րդ գլխի 21-35-րդ խոսքերը պիտի լսենք։ Այն ժամանակ Պետրոսը նրա մոտ գալով ասեց. «Տեր, քանի անգամ, եթե իմ եղբայրը ինձ դեմ մեղք կանե, ես ներեմ նրան, մինչև 7 անգամ»։ Իսուսը նրան ասեց. «Չեմ ասում քեզ մինչև 7 անգամ, այլ մինչև 70 անգամ»։ 7. Սրա համար երկնքի արքայությունը նմանեցավ մի թագավոր մարդի, որ ուզեց իր դարաների հետ հաշիվ տեսնել։ Եվ երբ որ սկսեց հաշիվը տեսնել, նրա մոտ մեկը վերվեցավ 10,000 քանքար պարտակ։ Բայց որովհետև չուներ վճարելու, նրա տերը հրամայեց, որ նա և նրա կինը և նրա որդիները և ամեն ինչ որ ուներ ծախվի և պարտքը վճարվի։ Եվ ծառանել երեսի վրա ընկնելով երկրպագում էր նրան և ասում. «Տեր, համբերիր ինձ համար և բոլորը կհատուցանեմ քեզ»։ Տերն էլ գտած այն ծառայի վրա նրան արձակեց և պարտքն էլ շնորհեց նրան։ Եվ երբ որ այն ծառան դուրս եկավ, իր ծառայեկիցներից մեկին գտավ, որ իրան 100 դահեկան էր պարտական, և նրան բռնած խեղդում էր և ասում. «Վճարիր ինձ, ինչ որ պարտական ես»։ Մինչև այստեղ մենք արդեն առաքի իմաստը հասկացանք, թե ինչի մասն էր, և հիմա տերը ասում է ծանինից, հիմա նրա այն ծառայակիցը նրա ոտներն ընկավ, նրան աղաչում էր և ասում. «Համբերիր ինձ համար և բոլորը կհատուցանեմ քեզ»։ Բայց նա չէր կամենում, այլ գնաց նրան գցեց բանտը, մինչև որ պարտքը վճարե։ Երբ որ նրա ծառայակիցները տեսան եղած բաները, շատ տրտմեցան և եկան իրան տիրոջը հայտնեցին բոլոր եղածը։ Այն ժամանակ նրա տերը մոտը կանչեց նրան և ասեց. «Չար ծառա, ես այն բոլոր պարտքը շնորհեցի քեզ, որովհետև դու աղաչեցիր ինձ. պետք չէր, որ դու էլ քո ծառայակցին ողորմեիր, ինչպես որ ես էլ քեզ ողորմեցի»։ Եվ նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճներին, մինչև որ բոլոր պարտքը վճարե նրան։ «Այդպես էլ իմ եկնավոր հայրը կանեցես, եթե դուք ամեն մեկը իր եղբորը ձեր բոլոր սրտիցը չթողեք նրանց անցանքը»։ Ուրեմն սիրելիներ, այս առակը շատ հայտնի առակ է, և այստեղ կան մի քանի բաներ, որոնք այնուամենայնիվ պարզաբանման կարիք ունեն, և այդ պարզաբանումը մենք այսօր կանենք։ Հարցը որն է, հարցը սա է, որ Պետրոսը ինքն ուներ ներման վերաբերյալ իր տեսլականը, իր գիտելիքը, իրեն տրվել էր, հրեաների մոտ ընդունված էր, կարծես թե, և հիմա ինքը այն ինչ միջավայրում ուներ, սովորել էր և այլն, իրա լիմիտը կատարելության կապը, այդպես չափը, 7 թիվն էր։ Եվ ինքն ասեց. «Քանի անգամ ներեմ, ես ինչքան պիտի ներեմ իրան, անընդհատ նույն մեղքը, նույն հանցանքը գործում է»։ Եվ Հիսուսը նրան ասեց, որ ինքը չի ասում, թե 7 անգամ, այլ դարձյալ սիմվոլիկ այդ 7-ի կողքը 0-ի ա դնում մի հատ, 70 ա դնում, և բազմապատկել ա տալիս այն 7-ով, որ իբր թե Պետրոսի վիճակի էր 7 անգամ ներել։ Եվ դրանով ինչ է ինքը վերհան։ Տերը վերը հանում մի վիճակ, որ մարդը իրապես ի վիճակի չէ, ինքնուրույն որևէ մեկի մեղք է ներելու։ հասկանում եք, մարդու մեղավոր բնությունը ընդունակ չէ իր սրտե թողնելու որևէ մեկի մեղքը։ Բայց մենք մի
անդրադառնանք թերերչապես ներել է թողություն ինչպես էին եթերը այստեղ մի հատ արագ աբերում իհարկե անգամ այս արագը որ դերը բերում է շատ բաց հասկացվում է աշակերտների կողմից բայց դարձյալ չի բացահայտում այդ խնդիրը որ այդ անձնավորությունը ի վիճակի է ներելու նրան ով որ իրեն պարտ կա թե գուցիչ կամ շատ հարցսաչ եւ այստեղ մի կարևոր բան կա Ներում ստացած անձնավորությունը, եթե խորը չի հասկացել, թե ինչ է շնորհվել իրա, չի կարող ներել ոչ մեկ։ Ես նորից եմ կրկնում սա։ Եթե ներված անձնավորությունը չի հասկացել, թե իրան ինչ է ներվել, ինքն իր վիճակի չի ներելու ուրիշների։ Եվ այս դեպքում արդեն Տեր Հիսուսը մեզ ուզում է, որպեսզի հիմնովին այս հարցը հասկանա, որովհետև Աստուխոսն ասում է, ինչպես ձեր հայրը Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանե ձեզ, եթե դուք ամեն մեկը իր երկորը ձեր բոլոր սրտիցը չթողեք նրանց հանցանքը, բայց մենք բոլորս շատ լավ գիտենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը մինչև խաչելությունը բազմաթիվ ճշմարտություններ էր ասում, որ աշակերտները դեռ չէին հասկանալու։ Եվ այս ամենը իրենց կհասկացներ, երբ Սուրբ Հոգով կմտածեին իրենք։ Որտեղ գրքերը չէր ոնակ, Հովանու 6-րդ գլուխը երբ որ կարդում ենք, իմ արմինը չուտե, եթե չուտեք, իմ արյունը չխմեք, չեն հասկանում, չէ՞։ Եվ նույնն է սա, երբ որ Տերը ասում է, որ ինչպես որ հայրը որ ներել է, երկնավոր հայրը ներել է, եւ եթե դուք էլ իր սրտե չներեք, այդ իր սրտե այդ պահին չէին կարող ներել, մեկ է իրա։ Բայց սա կարող էին հետո, երբ որ Աստուծո Հոգին կգա մարդու մեջ, եւ նախ կբացահայտի ավելի խորը, թե աստված իր որդիով, նրա թափասուր արյունով, ինչ ա ներել իրեն, ինչից ա ազատել իրեն, երբ մարդը սա լավ ա հասկանում, այս անգամ իր համար ներելը ոչ թե դժվարություն ա, այլ ուղղակի սիրո դրսևորում ա, ինչու է սիրո դրսևորում, որովհետև այդ սիրո դրսևորումը արտահայտվում ա սրանով, որ եթե մեկը ազատ ա դարել, Աստուծո Սուրբ Հոգին իրա մեջ ա եկել, երկնքի արքայությունը իրա մեջ ա եկել արդեն, Ինքը պիտի շահագրգռված լինի, որ դիմացին է փրկվի, թե չէ։ Հիմա դուք պատկերացրեք, մի հատ ավետարանի չխարոզում է անծանոթ մի միջավայրում, և Աստուսիրը մասին խոսում է ու խարոզում է։ Բայց հանկարծ հայտնվում է մեկը, որի հետ ինքը ոխերին հակառակորդ է եղել, ինչ որ ժամանակի։ Այդ անձնավորությունը այս խարոզչին շատ անեղություն տվել։ Հիմա ինչ է, Աստուսերը իր մեջ արտահայտվեց մնացածի փրկության համար սրա վրա չի տարածվում, Այս դեպքում արդեն ինքը, եթե Սուրբ Հոգուց է շարժված, ինքը սիրում է այդ անձինը, ուստի ոչ թե ներելն առաջի պլան գալիս, այլ սերը Աստծո։ Հասկացա՞ք այս խորությունը։ Այստեղ ոչ թե մենք արդեն հաշվարկային ձևով ենք մոտենում խնդրի, որ ես իրան պիտի ներեմ, որ ինձ էլ ներվի։ Դերը ճիշտ է այսպես գրում է, այսպես ասում է։ Բայց շարժառիթը, որ ես պիտի ներեմ իրան, իրան երկնքի համար շահելն է։ Եվ ոչ թե որ ես մենակ նայեմ ներվեմ Տերիցը, սա մի հատ մակարդակներ են, էլի որ պիտի հասկան։ Ուրեմն գալիս է մի վիճակ, որ արդեն իմ ներելը ոչ թե զուտ մի հատ արարողակարգային ինչ որ մի բան է, որ ես անում եմ, որպեսզի իմ համար էլ լավ լինի, այլ ես ուղղակի չեմ կարող չներել, որովհետև չեմ կարող չսիրել մեղավորին։ Եվ Տերը մեզ ներեց, Երբ որ դեռնենք մեղավոր են։ Դերը մեզ սիրեց, երբ որ դեռնենք մեղավոր են։ Ուստի մենք չունենք մարդկային ընկալման մեր գիտակցված այդպես ասած սիրո բագաժ, որ մենք ասենք ամեն մեկս մեր սերով պիտի կամ մեր ներելով պիտի հանդեսնանք, էլի։ Եվ այս ամենի հեղինակը պիտի լինի Սուրբ։ Որքան է սա գեղեցիկ հասկանանք մենք այնուամենայնիվ Աստծո Սուրբ Հոգին մեր մեջ մեզ լցնում է այնպիսի մի գիտակցման, որին դիմացինը ոչ թե ճշնամիս է, այլ Աստծո ստեղծագործություն է, մարդ է, որին Աստված սիրում է և նրա համար արյուն է թափել, և նա էլ է փրկության կարիք ունի։ Ուրեմն թող Աստված օրհնի, որ մեր կաղապարված սահմանափակ ընկալումներից մենք վեր կանգնենք, և թող Աստծո Հոգին մեզ լցնի, որ մեզանից ուղղակի այդ սերը բխի, և Աստծո խոսքի շրջանակներում իմանանք, Ինչպես Աստված մեզ ներեց, այնպես էլ մենք պիտի ներենք։ Իսկ Աստված իր որդին է զոհել, ում համար, լավ մարդկանց համար,
բալի մարդկանց համար է իրավորդիզը, չէ, անբալիշներին, երբ որ մենք դեր մեղկերի ու անցանքների մեջ մեռած են, այդ ժամանակը ինքը մեր համար կաչվեն։ Կարճոք որևէ մեկը, որին դուք պարտավոր եք ներել։ Մենակ հիմա, որ դուք լսում եք այս ամենը, մենք քննեք ձեր անձերը, թե հիշողությամբ կնեք, չգիտեմ, ինչ որ առումներով, ունեք այդպիսի անձիկ, որոնք չեք ներել։ Հաճախ լինում է, որ մարդիկ քաղաքավարությունից ելնելով կամ չգիտեմ ինչպես ասում են, հա ներում են, չէ՞ օրինակ։ Բայց անցած անգամ հիշեցրեցի, հատկապես 50-ականների մեջ տարածված այդ բանը, որ մեկը մոտենում է, ասենք ինքը դժվարություն է ստեղծել դիմացի եղբոր քրոջ համար, և սխալա թույլ տվել հիմա մոտեցին, ասում է ինձ կներես, մեկը խոշորված ասում է տերը թող քեզների, սա իհարկե անեծքի հավասարազոր արտահայտություն։ Ո՞նց է տերը քեզների, տերը իրան ներել ա վաղուց 2000 տարի առաջ այդ արածը, դու ո՞վ ես, որ այդպես ես խոսում տերը քեզների, ուրեմն դուք ես դատավորի կարգավիճակում ես դրեմ, ու ասում ես, եթե տերը ների, ես է կներեմ, այսպիսի մարդիկ կան իրան, սա իհարկե Քրիստոսի շնորհքը չհասկացած մարդկանց կամ մանկության կաթնակերության շրջանում ապրող հավատքի մարդիկ են, հիշում եք, ես ձեզ ասել եմ, որ կա մանկական երեք հիվանդություն նաև հոգևոր կյանքում, տարիներն անցել են, բայց իրա հիշողությունների մեջ ես ապշած եմ մնացել, երբ որ բարձրաստիճան հոգևոր անձնավորության հետ երբ որ զրուցել են, մարդկանց տասնյակ տարիներ առաջվա մեղքերն ա հիշել, դրա համար էլ ասում եմ, ինչ եք խոստովանում այդ մարդկանց, դեր ունեք իրան խոստովանել, ինչ որ մեկը այդպիսի հեղինակ ա եղել, Միլենը, Մարկ Միլենը, որը գրել ա, օրինակ իր հատվածը այսպես կբերեմ, մի հատ կնայենք, քննենք իր հատվածը, որտեղ սա էլ տարածվում, այսպիսի վերնագրով գիրք ունի, այդ հիվանդություններից և ոչ մեկը, այդ գրքի միջից մի հատ հատված, ուրեմն, այն պահին երբ սկսում եմ ատել մարդուն, դառնում են նրա գերի, շատեր լսեք, այն պահին երբ սկսում եմ ատել մարդուն, դառնում են նրա գերի, այլևս չեմ կարողանում հաճույք ստանալ իմ աշխատանքից, քանի որ նա իշխում է իմ բոլոր մտքերի, վրդովմունքը իմ օրգանիզմում առաջ է բերում ստրեսի հորմոնների առատություն, և ես մի քանի ժամ աշխատելով հոգնում եմ, այն աշխատանքը, որն առաջ սիրում է, այժմ դառնում է անտանելի, նույնիսկ հանգստյան օրերից ինձ հանգիստ չեմ զգում, մարդը, որին ատում եմ, ամենուր հետևում է ինձ, ուր էլ որ գնամ, ճշմարտություն է թե չէ, երբ որ անձնավորություն է մեկից վիրավորված այնում, հա հետը քաշա տալիս է, իրա մտքի մեջ անկատ նստած, ես չեմ կարողանում ազատագրվել իմ գիտակության վրա ունեցած նրա տիրական ճնշումից, և այն անձնավորությունը, որ այս վիճակում է, հայտնեն ինքն արդեն հակառակորդի թունավոր նետը ընդունած անձա, և ուղղակիորեն պետք է շատ շուտ ապաքինվել, հակատույն է պետք։ Եվ ես մի անգամ էլ եմ, քարոզներից ես մեկի մեջ կա հիվանդություններ, որոնց ահեղինակը կամ այդ հիվանդությունների աղբյուրը ինքս եմ, և ոչ թե ասենք ինչ-որ մեկի վրա ինքսեմ այդ հիվանդությունները, որ իրանք են պատճառները։ Հաշտության ուղին, առաջին, ինչ է պետք անել, որպեսզի ես կարողանամ վերջապես հանգստություն ու խաղաղություն ունենամ, եսիք շատ անգամներ ասում են բաց թող իրան, չէ, այդ արտահայտությունը նույնիսկ աշխարհիկներն են անում իրան, բաց թող իրան, տանջվում ա, և այլն, և այլն, համաձայնվեք Աստծո հետ, խոստովանեք, որ նրա աչքին ձեր ոխակալցներով գիրքը հակասում է այն բանին, ինչպիսին նա ձեզ արարել է, ուրեմն, համաձայնում եք այն մտքին կամ խոստովանում եք, որ Աստծո առաջ դուք ոխակալ եք, չներով եք, և ինչքան ուզում եք ասեք այդ խոսքերը, որ ձեր գիրքը այդ ամենը ասելով հանդերս ասում եք, Տեր, դու ինձ ների, որ այս է իմ գիրքը այդ անձնավորության նկատմամբ, բայց ես պիտի լինեի այսպիսին, չեմ կարող, օրինակ։ Երկրորդ, գոհացեք Աստծուց, որ նա ներեց ձեր այդ անհավատ գիրքը, այդ խոստովանելուց հետո գոհացեք, որ Աստված ներեց ձեզ այդ պահին։ Երրորդ, Հիսուս Քրիստոսի զորությամբ որոշեք ձեր կամքի մեկ գործողությամբ ներել այդ մարդկանց, որոնց պետք է ներել։ Ուրեմն, այստեղ շատ կարևոր ասա, մենք համար ունենք, պիտի ընթերցենք, Հիսուս Քրիստոսի զորությամբ
Որոշեք ձեր կամքի մեկ գործողությամբ ներել այն մարդկանց, մեկ գործողությամբ, ներում է դա ախտա, պրոցես չի։ Օրինակի համար մեկը պարտամորյակ ունի, ուխտը վերում է, տալիս են իրան, և ինքս էլ կարդում է, որ այդ պարտքի տերն է, ուխտը ձեռքից վերցնում են, ասում են սա էլ կպարտքա, հիմա պատրում են ու դնենք, այդ մարդն արդեն ազատ է, այդ թղթի վրա գրված իր պարտավորությունների տերը չի արդ։ Եվ այսպես էլ մենք Ֆիլիպեցի 4:13-ում կարդում ենք, Ֆիլիպեցի 4:13, ամեն բան կարող են ինձ զորացնող Քրիստոսով, առաքյալը մեզ ներկայացնում է։ Տեսեք, մի հատ հետաքրքիր բան կա այստեղ, դուք երբեք չեք տեսնի Պողոսի թղթերի մեջ, որ Պողոսը դժգոհի իր անձի հետ կապված որևէ մեկի համար, որ մի բան արել է, թեպետ իր նկատմամբ շատերը հակառակողներ են եղել, Դարբին Ալեքսանդրոսն ասում է շատ չարություն արա, բայց թող Տերը իր հետ իր աշխատանքը տանի, դա դեռ չի ասում, որ Տերը բացի է, ինքը հավատում է, որ Աստված սիրում է իրան էլ բողոքում կամի։ Հիմա եթե մենք մտածում ենք, որ մեր մարդկային կարողություններով կարող ենք ինչ-որ արդյունքի հասնել, այստեղ պարզ գրված է, որ դու կարող ես, բայց միայն մի դեպքում, եթե դու զորացնող ունես։ Այս համար Հիսուսն է մի փոքր այստեղ ընդարձակել, ի՞նչ եք կարծում, ի՞նչ է նշանակում ամեն բան կարող են ինձ զորացնող Քրիստոս, ապա ինչպես հասկանանք սա։ Վերջապես այս հարցը կապում ենք ներելու հետ, մարդը ի վիճակի չի ներելու, չի կարողանում ներել, բայց ամեն բան կարող է, իմ գրքի մեջ դու կարդացել եք, չէ՞, հիշում եք, ես էլ եմ դա բերել մեր Հասմիկ քույրիկի մասին, որ քույրիկը կհիշի, հիմա լսում է, Արամուսի Հասմիկ քույրիկը, որ նաև իրանց բարեկամներ և նաև մեր բարեկամ, որ ինքը հասկերով հիմնացավ, երկար տարիներ բարկացած, ես այդ գրքիս մեջ գրել եմ, ովքեր որ կարդացել են գիտեն, ինչպես եմ այցելել իրեն, և ինքը չէր ներում, ես գիտեի ում չի ներում ինքը, նա ոչ միայն չէր ներում այդ անհնարուց, այլ ինձ էլ չէր ներում, որովհետև ես հայտարարել էի իրեն եկեղեցուց դուրս, որովհետև իրենք առանձին քույրերով խումբ էին ստեղծել, կարելի ասել հերձվածողություն էին իրենք ստեղծել, և մի քանի քույրերով հավաքվել էին, իրանց մեջ մարգարե են ընտրել, և այդպես ինչ-որի չէ ընթացքում մեջ են գնալ, բայց երբ որ արդեն ինքը հիվանդացած տուն էին վերադարձրել, ես ասեցի անպայման պիտի իրեն տեսնեմ, իհարկե եկեղեցին իրան պատժել էր, մենք կարդացել ենք հայտարարությունը, որ ժողովուրդը զգուշ իրեն չհետևեն իրանց մոլորից, և ինչ որ արվել այդ սուրբգրային է եղել և չի ստանում, բայց հիմա այդ անձը ներողություն է քաշում և չի ներում։ Իմ այցից հետո, երբ որ ես իրան արդեն ասում էի, որ ինքն աչքերով պատասխանի ինձ, վերջապես ինքը կարողացավ ներել, ես իրան ասեցի իմ կողմից էլ ինչ-որ եղել այն ձեռքը ներես, բայց դու պարտավոր ես ներել նաև քո ավագ եպիսկոպոսին, այսինքն վերջապես եկեղեցու առաջնորդին, որովհետև որոշումը ես էի կարդաց, ինքը ներեց ու հաջորդորեն ընջեց, Աստված սիրում է, ընդ որում ես հիշեցրեցի իրան, իր դարձի ժամանակ եղած մի հատ տեսիր թե երազ, որ ինքը ունեցել էր, որ ինքն աստիճաններով սպիտակ բարձրանում էր վերև, և ուժը չէր պատում այլևս, և վերևում աստիճաններն ավարտվում էին, բայց մի հզոր ձեռք վերևից իջնում է, և իրան վերև ապար, ծանր քաղցկեղով հիվանդ, մի փոքր բան էր դարել, այնքան էր մարդ, մարդը չի կարողանում ներել, չի կարողանում, բայց պարտ տիրոչը, դա տեղի ունեցավ, հիմա ես նորից եմ ուզում վերադառնալ այս մտքին, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, այն ինչպես է Աստված մեզ զորացնում, որ մենք կարողանանք նաև ներել, ապա ավելի մեզ ավելի մանրանանք տեսնենք թե ոնց է լինում, ասում եք սուրբ ասեմ կամ ու եղբայրի իմ հասկացած է, ներման վերաբերյալ, երբ որ դու ազատվում ես այդ ծանրություն շող մեղքիս, որ քո սերին է, քո մեջ է, առաջին իմը վերաբերածն եմ ասում, այդ սերն ալցվում, այդ դավար տեղը բերգրանք ու սերը, արդեն ներում է բերում, ամեն մեկին նայում է սիրո, ես իմ կյանքից առաջին սիրո մեջ անգամ այն թշնամիները, որ եթե երբեք ունեցել էի այդ ժամանակ կար մեկը, ասում ես զարմանում եմ, ոնց կարող եմ դրանից իմը գրկել,
Bu kanun. Aynı kutuda hıstak gide bu teslim et. Burada duk çey. Dira hekna gecin. Namruksun kodik. Ayo çiştek. Zoranan hensaya böyle bir zoranan bana in kuşuma bur sur pokina çe zor için. İma yel for yes let's watch him after sur poko. Yeşen garo çitirel üçenere hastaname. Drama yel for hacak men ko kartum men leran karoze vortel nasma zelmi yeresin zargogen en mise darsre. Asmem jaur zan ara darsnerin mi karoze. Sa havadatsyanlerin el mi yapsın. Sa şakertnerin avera. İşte şekerin ova, musluk pogutayın alıs. Gidin çeda. Men kuzum en geç aşağıya nereye? Vur men meç gorsi sur poki. Ya men meç apri Kristos. Ayo teri şat olsun des. Ayo nele kuyruk ne dün mit ki hafta hedes. Vur astı to sur poku. Lecini çam payman ne yuma vur. İyi biz gaz olucum nele pokhume. Et mahtune katmasanım et. Yeres nerim e. Hima veradarnam kiro chasats araki. Yerpor ten asmay aispes e im hayre chineri yete isarte duke chenere yusneri. Aysin ki sa mej arankum inch en testum. Yete ke zoratsnov Kristosits. E zur poku zorutyunis du hrajargum es vor na ke zokni. Ezek chener veli. Rima yerpor menk es amene berum enk imi հասկանում ենք, որ մեր գործը տիրոջ հետա, ոչ թե տանջի։ Մեր գործը տիրոջ հետա։ Դա հետ հարաբերություն է շտկիր, ամեն ինչ լավ է լինել։ Եվ երբ որ մենք խոսում ենք աշակերտ լինելու մասին, տիրոջ ցայնը լսել, սա օդի միջի խոսքեր չեն։ Սա պահանջված ու հրամայված է մեր համար։ Այլ ճանապարհ չկա։ Մյուսը կլոնա։ Եթե ուզում ես Քրիստոսի քրիստոնյա լինել, ապա կատարելապես պետք է հետևես en hamarnerin vor astoxostum yes harulavor hamarner unen voronk esor pahanchvatsen bats et hamarneri chen sirum kartum kam et kartum anstum en mart bats den karevor e chavnakenk guhatsek ter hisusis vor na jer michotsov sirum e ait mart tesak inch eta ekiznika uremen guhatsek ter hisusis vor na jer michotsov sirum e ait mart vorse du es sirum այ Հիսուսն ասում։ Այսօր մեր շատ հրաշալի վկայություն եմ ստացել ու շատ եմ ուրախացել։ Ամեն անգամ Սոնայի հետ մենք շատ հաճախ ենք շրջում տներով, այցելություն ենք անում եւ այլն։ Եվ ինքնունի ընդվերում ասեմ, ինքը վկայության շատ լուրջ շնորհ ունի եւ իր վկայությունները շատ շատ եմ համաշխարհում։ Ես էլ եմ դասել։ Եվ հանկարծ կարի տեղում, որ ինքը կա շատ մարդիկ են գալիս ու հետո մտերիմ անում են։ Մեկ երկու միանգամից աստու խոսքը վկայում ու հետո կանչում են։ Ես արդեն հանդիպում եմ իրանց հետ ու նստում զրուցում եմ։ Եմ Հիսուս իրան ասի չգիտես ինչ կա։ Էն քո որ կարը բերում էին անում էին, էն մի հանձնավորություն կար։ Նա միշտ խույս էր տալիս մյուսների հետ, որ գայինք, հանդիպեինք և աստուց խոսենք, ինքը շատ լավ կարող էր սուրճի սեղանի շուրջ նստել բանը, բայց այս խոսքը խոսվել փախում։ Այսօր արդեն ուրկանն անում է։ Ու ես իրան միշտ եմ ասել, արդեն տարուց ավել ասել եմ Սոնա, իմ հայաց իր վրա ինքը պիտի ապաշխարի։ Եվ դա ինքն էլ է հասկացել, որ վերջ վերջո իր տերը տիրոջ ոտքերի մոտ է, ապա տիրոջս իր համար։ Մասա ինչ ով անում սա։ Ես ով եմ, ես մարդ եմ ընդամել եմ։ Açı meç, sonkina gülsün. İma mi hoki elka. İnk nuhaki aşkatuma ilat ego. Açı sonkin inç ilhamar anak istasrela. Bu yes ilan mi orkan nesine mi yavasın banu ne masını kes. Senir, san mezan işçi. Savuç martu simpatiya itza, vurdu ilan havaneci ilka mi çur mi baner alban, okuti harçı ban. Դու գնում գալիս ես անդադ կոմիտը քեզ հալածում, ոնց քեզ անդադ դեն ասի, երբ ես դու վերջապես ես մարդուն մոտենալու։ Երբ ես դու վերջապես ես մարդուն խոսել։ Ու դու չէ՞ պատրաստ եղեք, որ Տերը իսկապես ձեր մեջ այդ գործողությունները կատարի։ Եվ այսպես Աստոցերը գոհացեք Տեր Հիսուսից, որ նա ձեր միջոցով սիրում է այդ մարդկանց։ Դու չէ՞, նա ո՞վ է իմ համար, սովորական մարդ է։ Բայց այն քեզ բան մեկ-մեկ ես նայում եմ ասում եմ Տեր Աստված իսկականից, երբ որ դու քո զավակներին քո սիրով լցնես,
անկամ չխոսելը իր ձեռքը չարագի եւ ժողովուրդն ուղակի այդ մարդու մոտ կգան ու կկոտրեն քոնան։ Ես հավատում եմ նման արտություններ։ Իշեք որ նա սիրում է յուրաքանչյուրի։ Մենք գիտենք համարները առաջի Հովանու 4-ի 8, երկրորդ Կորինթացի 5-ի 17-ից 19-ը։ Այս համարները կարելի է դուք հետ կարդալ եւ գիտեք, այս ամենից քննարկման ենթակա չի։ Նա սիրում է յուրաքանչյուրի, առաջի Հովանու 4-ի 8, երկրորդ Կորինթացի 5-ի 17-ից 19-ը։ Եվ հիմա 5-րդ կետը։ Եթե Աստված մղում է ձեզ գնալու եւ անձամ հաշվելու, հարկավոր է անել այդ։ Այո, երկրորդ Կորինթացի 5-ի 17-ից 19-ը։ Ես նախորդ անգամ ասացի, որ պատրաստվում ենք շատ վկայություններ անել, որոշակի հետագիծ ունենք, որոշ բաներ փորձում ենք նաև վկայություններով օգտակար լինել մարդկանց կյանքում, որ այնպես չթվա, որ մենակ մենք խոսում ենք, ուսուցանում ենք, բայց մեր անձնական կյանքում բան չունենք։ Կարող ենք շատ մի պարզ օրինակ բերել մեր ընտանիքում։ Որ ընտանիքում չի լինում, հատկապես ամուսինների մեջ, ամեններ կարող են խնդիրներ ունենալ։ Սա կարող է ստանալ վկայեր, ինքը կվկայի, բայց ես իրա փոխարեն ինչն եմ պատմում։ Ասում եմ, մի օր մենք ասում եմ, ինչ որ հարցի շուրջ, ես նեղացակից եմ։ Բայց դա չէր երևում տանը, որ նեղացել եմ։ Հիմա ասում եմ, ես իմ մեջ սենց մտա, ինքը սխալ էր, ես սխալ եմ եղել, սխալ եմ եղել։ Ու ես պետք է, որ առաջինը ես գնամ իր հետ խոսեմ եւ այլն, այստեղ կարդում ենք, չէ՞, 5-րդին։ Ուրեմն գրվածն ասում է, որ եթե Աստված մղում է ձեզ գնալու եւ անձամ հաշվելու, հարկավոր է անել այն։ Հանկարծ ասում է, Պարանություն Սուրբ Հոգին խոսեց ինձ։ Ասում է, ասեց, գնա եւ կամուես ներողություն։ Ինչի՞։ Մասիցի թե, բայց ինքն է սխալ եղել։ Ասում է, Սուրբ Հոգին ասեց, գնա, որովհետեւ ինքն սպասում է, որ դու իրանից ներողություն խոսես։ Ասում է, ասեց, թե ինքն է սխալ եղել։ Երբ որ ինքը նորից ասեց, ես էլ չեմ ասում, մեկ էլ ինքը մոտեցավ ու ներողություն խնդրեց, այդ պահին իմ մեջ ներողություն, գիտեք ինչ տեղի ունեցավ, ես գիտեի, որ ես սխալ եմ, ու ես պատրաստվում էի, որ գուցե եւ ասենք մոտենա իրանից ներողություն խնդրի, բայց հատկապես Աստված ուրիշ երկ գործեց, որ ես իրանից էի սպասում, որ ինքն էլ քայլաներ մի հատ, եւ շատ բան չէր այդպես, որ ասեմ, պարզապես մի բան, որ ասենք, մի քիչ նեղություն էր տրվել իրան, ասենք դեկինը շուտ ասենք նեղում, ես մտածում եմ, որ ինքը կանցներ դա այդ դա, բայց չի անցել, հիմա դեր իրան ասել, ինքը քի սպասում է, երբ որ ինքն է գա ու ես խաբար չէի, ինձանից ներողություն խնդրեց, ինքը դրա փոխարեն այդ ներողություն առավելագույն ստաց։ Սա ես ասում եմ երևույթ, որ իր վկայությամբ է եղել եւ դա տեղի անց։ Հիմա հաճախ մենք միշտ պարտադրում ենք, որ անպայման սխալը ճշտվի, որովհետև այդ անձնավորությունը, որը ինձ սավա պատճառել, ինքը պարտավոր էր գալ մոտենալ ինձ եւ ներողություն խնդրել։ Միշտ էլ պետք է ասեմ, ես էլ ունեմ վկայություն մեր մաբերաբերյան։ Ահա։ Ինչեմ դասում են։ Մի քիչ բարձր, մի քիչ բարձր մայնեք ու եթե կայլ։ Ահա, վերջում եք ուզում վկայել, թե հիմա եք ուզում։ Եթե ուզում եք հիմա, եթե չէ վերջում։ Ընդրեմ, լսում ենք, ասեք, մայնեք։ Երբ մենք ապաշխարել էինք մեր հարևաններով, ես, քույրս, մեր հարևանի աղջիկը, մեր մյուս հարևանը շատ վատ նեղություններ էր տվել մեզ աշխարհում դեռ, այսինքն աշխարհի եղած ժամանակ, մենք խռով էինք ու երբեք չէինք մտածում բարիշեինք կամ ներեինք կամ ընդունեինք, բայց երբ որ ապաշխարեցինք սիրով լցված, փորձում էինք, ջանք էինք թափում, ոնց մոտենանք, ինչ անենք, միջև մեր մոտենալ արդեն մենք մեր սրտումներ էլ ենք ուզում էինք գնայինք, հենց կանչեինք իրեն դուրս ու խոսեինք, ինքը եկել ասել ա մեր մոտ խոսում ա ու հերիք չի աղետարան ուզում լսի, ասում ա պատմեք Հիսուս մասին։ Այո, ես դրանում որևէ կասկած չունեմ, երբ ձեր սիրտը արդեն հաշտված ա լինում, ինչպես ա գրված ուր գրքում, եթե մարդ ու ճանապարհները հաճելի են տիրոջը, անգամ ճշտամիները կհաշտեցնեն նրան։ Ես այդպիսի դեպքեր քիչ չեմ ունեցել, նաև ուսանող ժամանակ դեկուրսում, եթե ոչ համասանում, 15,000 ուսանողի մեջ միակ հավատացյալն եմ։ Եվ ինչ այնտեղ նեղություն տվողներ շատ են եղել, հավատացանքման որոշակիորեն արել ենք, բայց իմ սիրտը երբեք որևէ մեկի նկատմամբ չի դառնաց։
Ամենայնիվ ինչքան իմ հանդեպաս են եղել են ոշտ, ուբիտ, այդպես ասած, իհարկե սահմաններ են եղել, որ թույլ չի տրվել, որ իրանք անցնեն, բայց իմ կողմից միշտ ծեր ու քաղցրություն տեսել են. Չեմ ուզում իմ մասին այդ առումով շատ ասեմ, բայց ես ամբողջ ֆակուլտետի սիրված անձնավորություն եմ եղել. Ես ինքանից բարձր կուրսեցիների համար կուրսայիններ էի գրում, որոնք կարիքն էին ուզում դրա. Այո, մեր լույսն ու աղը հենց դրանով պետք է երևա։ Անգամ ես նոր էի ապաշխարում, խաբարել չէի, որ շատ հարցերում մեղքը ինչ բանա, մեր կուրսում մի հատ կուսակցական կոմիտեի քարտուղար կար, Միքայել էր անունը, ինքը 7 լեզու գիտեր և թարգմանում էր ազատ գերմաներենից, չեխերենից, մի քանի սլավոնական լեզու, մի հատ նենց արտակարգ գիտելիքների դեր անձնավորություն էր, և երբ որ մեր ուսանողներից մեկը սփյուռքահայ Բերութից, Հոշովլյան Ավետիսը, թերթի խմբագրի, այնտեղ կանչ թերթի խմբագրի որդին էր, մենք հիմա էլ կապ ունենք իրար հետ, ուրեմն ինքը արձակուրդին պիտի Բեյրութ գնար, ասես նաու թո համար ինչ բերեմ, չի ինչ բերեմ, Սարոշկա բերեմ, ես բերեմ, ասի չի ինձ համար միատ աստվածաշունչ բերեմ, ուրիշ բան չեմ ուզում, ինքը պարզվում է ինչ չի ասում, որ նույն բանը նա է ուզել է այս աթեիստ կուսակցական կոմիտեի քարտուղարը Միքայելը, նույն էլի գիրք ա ուզել, երկու հատ աստվածաշունչ ա բերել, մեկը այդ աթեիստի համար, որ ինքը կարդա, որ իմ դեմ դուրս գա, մեկն էլ ինձ իմ համար. Բայց երբ որ ես այդ գիրքը վերցրեցի, այդ գիրքը վարդի պես հենց բացված էր, ինչ էր եղել, ուսանողական հանրակացանում ես Ավետիսի մոտ, մի հատ էլ ադրբեջանցի առնում, հետո ջուր են բացողացնում, մեզ գիրքը ջրի մեջ հանգնում ու ինքը այսպես վարդի պես բացված էր, չեն էլ փակում, մեզ գիրքը բերել եմ տուն ու հարթուկով, էլ ճարվեց այդ գիրքը հարթուկել եմ, գիրք չէր ճարվում այն ժամանակ։ Վերջապես, անցան ժամանակներ ու պարզվեց, որ սա էլ ազգչեցու գիրք արդար ու սկսել է ինձ արդեն հակաճառել, ես իրան թողեցի հանգիստ, ես ասեցի ես քեզ որևէ բան չունեմ, պնդելու, հաստատելու, ու մի օր ամբողջ կուրսի ներկայությամբ ինքը ինչ շատ քեշ անպատվեց, ահավոր անպատվեց, ինչ տեսակ ասեց խոսքեր չասեց, ու ես երկին էլ թքեց, համարձակվեցի մեր եսին թքել իհարկե, ու ինքը դուրս եկավ այդպես, ես ոչինչ չպատասխանեցի, բայց իմ սրտում էր, այդ անձնավորությունը տեղ ունեց, շատ հետարքիր էր այդ ծերը, որ իմ մեջ կար, ես երբեք իրան, ոնց ասեմ, միայն ներվեցի, ուրիշ բանեց, հիմա կասեմ ինչից ներվեցի, ուրեմն հաջորդ օրը գնում եմ համալսարան, տեսնում եմ աղջիկները դուրսն են, ասում եմ ինչի եք դուրս են լսարանից, բա ինչ որ տղաները ասել են ներս չգա, տղաները մոտ 10-12 տղաներ դուրսի, ներսն են ու ձայները բարձր ինչու՞ ա հաջորդ օրն ա դա, մեկ էլ մի պահ գորգորոսները, որ շատ սաստացավ բանման դուրը խփեցի, որ բացեն, բացեցին, ես տեսնեմ ես Միքայելին դրած, ոտերի տակած, ոչ հենց եծում, ոչ հենց ժարդում ես Միքայելին, լրիվ Արոն Լևիկ ա եղել, այդ սպիտակ վերնաշապիկի վրա սա Արոն ա, դեր աստված ասում, ես ինչ եղ, ասում ես ինչ եք արել, գործը չի, ես չգիտեմ ինչ պատճառներով Միքայելին ձերում, ես եկա մեր եղբորը, Սամվել եղբորը, ասում եմ Սամվել եղբար, մեղք եմ գործել, ասեց ինչ մեղք ես գործել, ու իրան պատմեցի, նոր եմ դարձ եկա, 84-85 տիվնա, ասում եմ սենց-սենց անձնավորություն էր, ահավոր ձևի ինձ մի օր առաջ եսպես հայհոյեց բան և եսպես իրան պահեց և այլն, ես ներվեցի ոչ թե դրա համար, որ ինքը ինձ այդպես վիրավորեց բան, այլ ուղղակի որ ինքն իրան այդպես պահեց, էլի բոլորի ներկայությամբ, բայց հաջորդ օրը գնացի ու պարզվեց, որ ես դա իմ վրա վերցրեցի, իմ պատճառով ա եղել, իղբար ասես, դու հանգիստ մնա, ու պատճառով ոչինչ չի եղել, աստված իր զավակի անարգանքը այդ պահին տեսել ա, և քո կեցվածքն էլ տեսել ա, ես ոնց ես բան, և հիմա դա այն, որ դերը ասում ա, չէ, ձեր դիպչողը իրա բիբին ա թռչում, ես սա միակ դեպքը չի, շատ են եղել նման, և անցան տարիներ, ավարտեցինք, վերջացրեցինք, միայն ցավոք սրտի թերթերից մեկում լուրերից մեկը հաղորդեց, որ ինչ-որ մի դպրոցի պատմության ուսուցիչ, Արվերդյան Միքայելը, երեխաների ընտանում ա չգիտեմ այղեր լիճն ա թե որտեղ է, և այնտեղ երեխաները մտնում են լողանալու թե ինչ, ինք երեխայի ինքը փրկում ա, բայց ինքը հիմա ինչ եմ ուզում ասել, երբ դու սիրով ես լսված Աստծո, դու կարող ես քո մի երեսն էլ դեմ տալ, են մեկն էլ դեմ տալ,
Եվ դեռ արդեն քո գործակից է իրոջ մոտ ավելի ամեծան, որտեղ դու թույլ ես տալիս ուտել։ Հիմա սենել, կարդում ենք 5-րդ գլխի մեջ, Մատթեոս ավետարան 5-րդ գլխի 24-25 խոսքերը։ 23-ից, արդ եթե սեղանի վրա մատուցանես թոնծա, և այնտեղ հիշես, թե քո եղբայրը քեզ դեմ բան ունի, քո եղբայրը քեզ դեմ բան ունի, թող այնտեղ թոնծան սեղանի առաջին, և գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ, և հետո եկ ընծատ մատուցիսու, քո ոսոխի հետ շուտով միաբանվիր, քանի որ նրա հետ ճանապարհումն ես, որ միգուցե ոսոխը քեզ դատավորին մատնի, և դատավորը քեզ մատնե դարչին, և բան տգցվիր, ճշմարիտ ասում եմ քեզ, դուրս չես գալ այնտեղից, մինչև որ վերջին հակառակիտը չվճար։ Սա մասին խոսել եմ, որ երբեք քավարանի հետ չկապեն, որ իբր մարդը կարողա քավարանում հատուցի իր մեղքերի համար, և հետո այս ձևի վարչապետություն մենք այստեղից չենք սարքում։ Վերջապես մի մոռացեք ներել նաև ինքներդ ձեզ, եկել որ դուք չեք ներել ձեզ։ Հարցի ուզում արցնել, մենք որ ներում ենք, հետո դիմացինը չի ներում, ինչպե տանենք։ Դիմացինը չներելը մեր խնդիրը չի, մեր խնդիրը դիմացինին ներելն է, դիմացինի չներելը մեր խնդիրը չի, հասկանալի՞ է։ Այո, դա մենք պետք է անենք։ Ուրեմն այս հարցը, որ մի քիչ առաջ բացեցինք, մի մոռացեք ներել ինքներդ ձեզ, և արդյոք դուք ներել եք ինքներդ ձեզ, սրա տակ թաքնված է նաև մի շատ խորը մեղ, որը վերահանում մարդու իրական վիճակը։ Սեփական անձը չներելը ինքը լուրջ կրապաշտություն է։ Այսինքն ոչ միայն ես Քրիստոսին ներում եմ, իմ վրա տարածված չեմ տեսնում, այլ նաև իմ եսն այնքան բարձր տեղում եմ դնում, որ ես իրավունք եմ վերապահում իմ նկատմամբ նույնիսկ դատաստան կատարել, և սա է պատճառը, որ շատերը ինքնասպան են։ Հասկանալի է ինչ վտանգ կա սրա մեջ։ Ուրեմն չարը այստեղ մեկից մեկ եսակենտրոն էգոիստ անձնավորությանը մի անգամից դրդում է իր հարցերը լուծելու, իր հետ հաշվարկելու, տեսնելու։ Եվ սա շատ վտանգավոր է։ Այո, և եթե մենք այսօր ներման մասին խոսում ենք, բայց չենք սկսում մեզանից, իսկ մեզ ներել միաժամանակ խոստովանում ենք, որ թույլ ենք ու ենթակա ենք, էլի անկումների, ձեներ, երբեք մեզ մի բան չկարծենք, էլի, վերջապես Աստված երկայնամտությամբ ու քաղցրությամբ մեզ համբերում է։ Միակ բանը, որ ես այսօր անընդհատ դա ուզում եմ, որ մեր մեջ ամուր նստի, այսօր էլ պաշտամունքի մի ժամ առաջ կարոզի ժամանակ ես խոսեցի այդ մասին, ձեներ, Սատանան մեր վրա ոչ մի լեգիտիմ իշխանություն չունի, նա չունի, քո կյանքում ինչ անհաջողություն, որ դու ունենում ես, դրա մեղքը, դրա մեղավորությունը քոնն է, դու ես, որ տեղ ես տալիս, իրան հրավիրում ես, քո վրա իշխանություն գործադրել, թույլ մի թուր չի կարողանա, դա մենք պետք է լավ հասկանանք։ Եվ այսպես, ուրեմն ներման հայտարարումը, միտ բերեք այն մարդուն, որին պետք է ներեք, այնուհետև բարձրաձայն արտասանեք ձեր ներումը։ Սրանք, որ մենք ասում ենք, սրանք ոչ թե նրա համար, որ մենք արարողակարգային առումով ինչ-որ մեծ վերածում, կավլեց, այլ ինչպես ասացի, աղոթքների արդյունքից պետք է ներեք։ Միտ բերեք այն մարդուն, որին պետք է ներեք, այնուհետև բարձրաձայն արտասանեք ձեր ներումը, Աստծո ձեր բոլոր հրեշտակների ու չար ոգիների առջև հայտարարեք, որ դուք ներում եք ձեզ վշտացնող։ Մի հատ փոքրիկ գաղտնիք պիտի բացենք։ Հաճախ լինում է դեպքեր, որ երիտասարդ ես լինում, կամ քո տարիքի մեջ ինչ-որ մի հատ վթար է տեղի ունեցած լինում, զգացմունքներիդ մեջ ինչ-որ մի հատ մեկը, այդպես ասած, ահավոր ներգործություն է բերել, քո վստահությունն է չարաշահել, լինում են, չէ՞, այդպիսի դեպքեր շատ, բայց այդ տարիքից, երբ որ դու արդեն դուրս ես գալիս, գալիս է 10-20 տարի անցնում ա, և հասակ ես ավում, երբ որ հետ ես նայում, ես պարտք ես դեր ասնեց, այս մարդուն իմ կյանքից դու պատահական չհանեցիր։ Այսինքն բաներ կան, որ նույնիսկ մարդիկ ձեր անդեր, որ կատարում են, դրա հետևում էլ իմ ասնա։
Եվ հիմա ինչն է այստեղ հարցը։ Ընդիրը սա է, որ երբ որ մեզանից ամեն մեկը իր ժամանակի, իր պահի մեջ փորձում է իրենի դրությունը այնպես դասավորել, որ իր օգտին լինի, սա իհարկե սխալ մոտեցում է։ Ինչի է սխալ մոտեցում։ Որովհետև Աստված կարող է թույլ տա քեզ։ Ինքը քո շրջապատից ուզում է որոշ մարդկանց սանի, վստահարույեն, անվստահելիեն և այլն։ Բայց դու մի տեսակ դերևս իրանց հետ ծամոնի պես ոնց որ կպնում ես իրան։ Դու հետագայում ծանր հետևանքներ ես ունենալ։ Ճուգիկն ասում է Աստծուն սիրողի համար ամեն բան բարի գործագիծ է։ Եթե քո շրջապատից Աստված մարդիկ մարդկանց է հեռացնում, դու դրանից վատմի ես գա։ Հասկանում եք ես ինչ եմ ասում։ Եթե անգամ դու պիտի մենակ մնաք, էլի վատմի ես գաց։ Ուրեմն այսպիսի բաներ կան, որ մեզ ցավ պատճառողներ հաճախակի նաև տարիների մեջ մենք հետո հետ ենք նայում ու տեսնում ենք այդ անձնավորությունը որտեղ էր հայտնվել, կամ որ դա շարունակեր մեր կյանքում գտնվել, ինչ պիտի լիներ, չէ՞, պես ու հաղթ ես տալիս ասում, որ իսկապես չես ընկել իրա հետ ինձ։ Ուրեմն ցավ պետք է ընդունենք ամեն բան։ Եվ այսպես ուրեմն հայտարարում ենք այդ ներման պրոցեսը ամբողջովին բարձրաձայն, և ինչ ենք ասում, ես ներում եմ քեզ անունը, քո կատարած թվարկեք, թե ինչ արել ինքը։ Իսուս Քրիստոսի անունով, նրա հարության զորությամբ և իշխանություն ունեն քեզ վրա, ով անորեն, և ինձ երբեք այդ հիշողություններով մի տարապել։ Ես հրամայում եմ քեզ ետ քաշվում։ Մենք հաճախ մտքերի ու հիշողությունների տերը չենք, գիտեք, նրանք բերվում են դրսից։ Եվ պետք է, իրականում մենք ոչ նյութական աշխարհը, հոգևոր աշխարհը լավ չենք պատկերացնում։ Եվ այդ հրճակումները թույլ են տալիս, որ Տերը միջամտի, և միաժամանակ նաև հակառակորդը հեռու է քաշվում, և մենք կոնֆլիկտներից ենք ազատվում։ Եվ քանդվում է կծիկներ։ Կամաց կամաց մենք զգում ենք, որ ինքներս էլ ենք սկսում թեթևություն ապրել։ Էլ մեզ չի իշխում այդ մտքերը, էլ մեր մտքերի մեջ դրանք չեն գալիս։ Եվ այսպես ցանկացած անձնավորության դեպքում նման ձևով վարվելով, երբ որ մենք բարձրաձայն ներում ենք և դիվական աշխարհը, Սատանան լսում է դա, և բանավանդներն էլ տեսնում է, և նաև հիշենք, որ մեր շուրթերի և մեր խոսքերով մենք արդարանալու ենք, և մեր խոսքերով էլ մենք պիտի դատապարտվում։ Ուրեմն այստեղ արդարանալու խնդրի մեջ նաև կա հրճակելու այս մոտեցումը, որ մենք մարդկանց ենք։ Սատանան կշարունակի հիշեցնել ձեզ ամեն չարիք, որը ձեզ պատճառել է այդ մարդ, բայց դուք կարող եք հաղթանակ տանել Սատանայի վրա, հիշեցնելով նրան, նայեք, նա ձեզ հիշեցնում է նրանց մեղքերը, դուք էլ հակառակորդին հիշեցրեք, որ այդ մարդն արդեն ներվածում։ Եվ Սատանան չի կարող տեղ ունենալ ձեր մտքում ու կրկին ձեզ գցել վշտի, բարկության ու կասկածների մեջ։ Հաստատուն եղեք, հիմնվելով այն բանին, ինչն արդեն կատարվել է ձեր կամքի որոշման, ներելու խնդրում։ Կանգ առեք այն փաստի վրա, որ դրանք ներված մարդիկ են։ Դա ձեզ հնարավորություն կտա հաղթանակ տանել։ Ուրեմն այժմ դուք կարող եք պահպանել ձեր ազատությունը ձեզ վշտանալուց և չներելուց։ Հիշեցեք, որ ներումը ձեր կամքի հավատքով կատարած գործողություն։ Ուրեմն մենք ավարտեցինք այս թողություն և ներում դասընթաց։ Հավատում եմ, որ վերընթերցելով կամ նորից լսելով այս հաղորդման մեջ եղած շատ ասենք դրույթներ, մեզ ավելի կամրապնդի և ավելի հոգևոր հասակ։ Ողջերը օրհնի բոլորիս, Աստված բոլորի հետ, եթե կան հարցեր լսում եմ, եթե ոչ ապա սրանով այսօր կավարտեմ։ Լսում եմ ձեզ, կան հարցեր։